Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Ներկայացնում եմ ձեզ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի Արցախի ինքնավարությունը ճանաչելու մասին օրենքը։ 2021 թվականի փետրվարի 25-ին Զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդյան օրը Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրեց եւ հրապարակեց նույն օրենքը, որը կներկայացվի Սահմանադրական խորհրդին։ Հաշվի առնելով հետեւյալ դրույթները, առաջին միավորված ազգերու կազմակերպության քառունադրության առաջին եւ 55-րդ հոդվածները երկրորդ բնիկ ժողովուրդներու իրավունքներու հրչակագիր երրորդ արևմտյան հայաստանի հայերու իրավունքները չորրորդ արևմտյան հայաստանի հանրապետության սահմանադրությունը եւ հաշվի առնելով արցախի առանձնահատուկ ֆաստական եւ իրավական դիրքը 2011 թվականի փետրվարի 4-ի դրությամբ Արևմտյան Հայաստանի Կառավարական կազմավորման ողին եւ ներկայիս Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը կընդունե օրեն드րական հետեւյալ ակտերը՝ Հոտված առաջին Արցախի տարածքը Արևմտյան տարածք, տարածք, Հայաստանի Հայաստանի տարածքի բաղկացուցիչ մասն է համաձայն 1920 թվականի հունվարի 19-ին հաստացված Հայաստան պետության եւ 1920 թվականի մայիսի 11-ին դեյուրե ճանաչված Հայաստան պետության հոդված 2. Արցախի հայ ժողովուրդը Արևմտյան Հայաստանի բնիկ հայ ժողովրդի անбаժան բաղադրիչն է։ Ոստի իրավունք ունի դիմել Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Հոդված 3. Արևմտյան Հայաստանի հանդապետությունը փաստացի կճանչնա Արցախի հայ ժողովրդի կառավարությունը որպես ինքնորոշման իրավունքի իրացման արդյունք։ Հոդված 4։ Արևմտյան Հայաստանի հանդապետությունը կճանչնա Արցախի հայ ժողովրդի կողմէ իր ինքնորոշման իրավունքով հրճակած Արցախի ինքնավարությունը։ Արցախի ինքնավար շրջանը 1920 թվականեն անimageBaseնելի է արևմտյան հայաստանի պետութունեն Հարգելով Արևմտյան Հայաստանի տարածքային ամբողջականությունը 1920 թվականեն իվեր։ Հոդված 5։ Սույն օրենքը վավերացնել է յետք կներառվի Արևմտյան Հայաստանի հանդապետության համանادرության մեջ։ Հոդված 6։ Վավերացնել է յետք սույն օրենքը կհրապարակվի Արևմտյան Հայաստանի հանդապետության պաշտոնական տեղեկագրին մեջ նախագահը, քառավայության անդամները եւ արեւմտյան հայաստանի ազգային ժողովի պատգամավորները սույն օրենքը ընդունելը համարեցին պատմական փաստ արցախի համար։